Մահացել է կոմպոզիտոր Արթուր Գրիգորյանը։ Կյանքի 64-րդ հասակում մահացել է կոմպոզիտոր Արթուր Գրիգորյանը, Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստը հեղինակել է ԱՅՈ 777 ԱՍՈՒՊ ընծամրցանակաբաշխությունները, հենց այսպես ՏԵՍ հեռուստահաղորդումները, կանաչ գոտի Արցախի ձայներ նախագծերը Հայաստանի Զաքյան ֆոնդի հովանավորչական ամենամյա հեղինակ կատարողների մրցանակաբաշխությունը, նախաձեռնել եւ ղեկավարել է Երևանի Գեղարվեստաթատերական ինստիտուտի էստրադային կուրսը, հեղինակել է բազմաթիվ երգեր, մանկական մյուզիկլներ, մասսայական միջոցառումներ, փառատոներ, թեմատիկ եւ էստրադային համերգներ։ Ժողովուրդ օրաթերթի եւ Արմլուր կետեմի խմբագրակազմը ցավակցություն է հայտնում Արթուր Գրիգորյանի ընտանիքի անդամներին եւ հարազատներին անժամանակ մահվան կապակցությամբ։ Նշենք, որ Արթուր Գրիգորյանի ընկերները սոցիալական ցանցերում ցավակցական խոսքեր են հղում՝ «Հոգիդ թող միշտ մնա լուսավոր երաժշտությանդ պես, հանգչիր խաղաղ վարպետ»», գրել է Արա Մարտիրոսյանը։ Հայկ Թորոյանն իր Facebook-յան էջում գրում է. Նայում եմ, թե ոնց են Վանեցիանը խառը հանցագործների փաթեթի բաժանորդներով իրենց հիմարի տեղ դրած բողոքում արդարադատությունից և առանց ամաչելու ասում, որ ես իշխանությունները բեսպրեդել են, ներվերս խառնվում է իրար, իրոք երբեմն ինձ թվում է, որ սրանք իրոք մեզ գժի տեղ են դնում, իրենց աչքի գերանը թողած ուրիշի աչքի փուշն են փնտրում, մոռանում են, որտեղից ուրենք հասել, ես թալանչի հիմար բաժանորդների փաթեթը որ սակագնային պլանից է օգտվում, չգիտեմ, սրանք չեն հասկանում, որ եթե այժմ բեսպրեդել լիներ, ապա եթե ոչ երրորդ տարին, ապա առնվազն 1 տարի է, ինչ այսօրվա իշխանությունը ստացել է պողպատե մանդատ, ապա արդեն գոնը 1 տարի կլիներ, որ իրենք Վանեցիանը, ալբանականափաթեթը, Վարդաշեն քրեակատարողական հիմնարկում ցմահ դատապարտված լիներ։ Պատկերացնում եք, ժողովուրդ ջան, մենք բողոքում ենք, որ արդարադատություն չկա, որ սրանք դեռ ազատության մեջ են, բայց փաստորեն իրենք էլ են բողոքում, բայց ինչի չգիտես, դե արյու մի ասա, ախր այ քաղաքական շոումեն դերասան շանորթիներ, հերիք ա մեր ներվերի վրա ազդեկայ վիժվածքներ, ախր ձեզ ով է նեղացնում, ինչ ուզում անում եք, ոնց ուզում ֆրֆրում եք, ում ուզում հայհոյում եք ու ձեռներդ գրպաններում ման գալիս, նույնիսկ ձեր լրատվականներով էլ կարողացաք մի որոշ մարդկան զոմբիացնել և նորից հայտնվեք ԱԺ-ում, բայց որպես ընդդիմադիր։ Ճիշտն ասած, այն օրը աչքովս ընկավ Դոգի մի տեսանյութ, որ ժամանակին Պետրոսի հյուրն ա եղել, բայց իմացա, որ այդ ժամանակ, երբ Դոգը Վարդան Ղուկասյանը Պետրոսի հյուրն ա եղել, ապա այդ հարցազրույցը տվյալ ժամանակվա իշխանությունը թույլ չի տվել, այդ հարցազրույցը էֆիր գնա, ու այդ հարցազրույցի համար այդ Դոգին գալանավորել են, գլխին սարքել, դատել են, բայց այժմ այդ տեսանյութի դիսկը Դոգին ետ են վերադարձրել և նա համացանցում տարածել է։ Նայեցի և հասկացա, թե բեսպրեդելը, որ նա եղել մարդը, այն ժամանակվա ամբողջ կոռուպցիոն և հանցագործ բանդաների ապօրինի գործերի մասին փաստերով Պետրոսին հիմնավորում ա և ի հակառակ իր ներկա լկտի բառապաշարին նա այնտեղ շատ քաղաքակիրթ է հիմնավորում, բայց քանի որ այն ժամանակ իսկական վենդետա էր և ազատ խոսքի համար մարդկանց գալանավորում և դատապարտում էին, ապա Դոգին էլ 3-4 տարի դատապարտեցին ու այդ տեսանյութը եթեր չտրամադրեցին, քանզի այն, ինչ նա այնտեղ խոսում էր, դա կարող էր որոշ բանդիտների համար ճակատագրական լինել, ուստի գերադասեցին տեսանյութը թաքցնել և նրան կալանավորել։ Դե հիմա ասեք, հիմա է բեսպրեդել, թե այն ժամանակ, որ հիմա ամեն պատիճակ ելած մի բարոյական օրենքից զուրկի վաստակ կարողանում է ընդհուպ մինչև երկրի վարչապետ հայհոյի ու ինչքան անհիմն մեղադրանք կա, այս իշխանությանը մեղադրի, բայց չդատապարտվի ու այդ հայհոյանքներով տեսանյութերը չմտնի իրենց համապատասխան տեղը։ Չէ, Վանեցիանը ալբանական փաթեթներ, դուք ինձանից լավ գիտեք և ինձանից էլ շատ եք տեղեկացված, որ այժմ բացարձակ բեսպրեդել չկա ու հիմա կոնկրետ արդարադատությունն ու դատախազությունը հենց ձեր համարը ոչ թե պետության և ժողովրդի, ոչ թե արդարության, այլ հենց ձեր գրպանի, իսկ եթե չեք հավատում, ապա կարող եք Հայաստանի բոլոր քաղաքներում և գյուղերում հարցում իրականացնել, հարցնել, ժողովուրդ ջան, ինչ պետք է լինի, որ հավատաք Հայաստանում արդարադատություն կա։ Վստահեցնում եմ ձեզ, որ հարցվածների 10-ից 9-ը մեկ բան կպատասխանի, քանի որ դեռ Սերժը և Ռոբը իրենց բանդան չի դատապարտվել, ապա Հայաստանում արդարադատություն չկա, իսկ երբ նրանք դատապարտվեն, մենք կհավատանք, որ արդարադատությունը բուժվեց և վերականգնվեց, թե չէ Վանեցիանը, Մանեցիանը այս խնջիրքի փաթեթը ազատ դրսում ֆրֆրալով մի բան էլ բողոքում ա, թե բեսպրեդելա, արդեն չգիտեմ ես թատրոնը ինչքան է այսպես շարունակվելու և ով է սրա սցենարի հեղինակը, ալբանա-վանեցիանական փաթեթ գոնե ամաչեք և լրեք ասպարեզում մի երևացեք։ Ադրբեջանը պատրաստ է սահմանազատման գործընթացին առանց նախապայմանների։
Ադրբեջանը պատրաստ է Հայաստանի հետ բանակցություններ սկսել սահմանների սահմանազատման հարցի շուրջ, առանց որևէ նախապայմանի և միջազգային փորձի հիման վրա։ Այս մասին 5-7 օրը հայտարարել է Ադրբեջանի արտաքին գործերի նախարար Ջեյհուն Բայրամովը հունգարացի գործընկեր Պետեր Սիարտոյի հետ բանակցությունների արդյունքով կայացած ճեպազրույցում։ Ըստ Բայրամովի, Բաքուն Երևանի կողմից հետևողականություն և կայուն մոտեցում չի պահպանում սահմանազատման գործընթաց սկսելու հարցում։ Նա ընդգծեց, որ միջազգային հարաբերություններում կա բավականին կայացած փորձ կապված սահմանների սահմանման հետ։ Մենք կարծում ենք, որ այս գործընթացն սկսելու համար որևէ գյուտերի և կրեատիվ մոտեցումների կարիք չկա։ Միջազգային սահմանները պետք է ճանաչվեն, սահմանազատման հանձնաժողովը պետք է սկսի աշխատանքը, հայտարարել է Ադրբեջանի նախարարը։ Մոտ երկու շաբաթ առաջ հայկական կողմը Ռուսաստանի Դաշնության միջոցով մեծ նոր առաջարկներ ներկայացրեց կապված սահմանազատման գործընթացի մեկնարկի հետ, չխորանալով այդ առաջարկների մանրամասների մեջ կարող եմ միայն ասել, որ որոշակի նախապայմաններ են առաջադրվել սահմանազատման գործընթացի մեկնարկը և հանձնաժողովի գործունեությունը կար ժամանակում ադրբեջանական կողմը հերթական անգամ իր հակառակ դիրքորոշումը ներկայացրեց։ Մեր բաց լինելն արտահայտվեց առանց որևէ նախապայմանի այս գործընթացի մեկնարկի համար, ասված է ԱԳՆ-ի հայտարարության մեջ։ Հարցը, եթե կարելի է, հայ-թուրքական սահմանի հնարավոր բացման և թուրքերի հետ մեր հարաբերությունները կարգավորելու պետության վարած քաղաքականությանը զուգահեռ ի՞նչ միջոցներ են ձեռնարկվում, որ մենք էլ ի վերջո արտահանելու ինչ-որ բան ունենանք, որովհետև հանրային կարծիք կա և տնտեսվարողներն են դժգոհում, որ ձեր հարաբերությունների կարգավորման քաղաքականությունը բացառապես կլանվելու է Հայաստանի տնտեսական դաշտը կլանվելու է թուրք գործարարների և թուրք ներդրողների կողմից։ Այսինքն մենք ինչ հնարավորություններ ենք ստեղծում, որ տեղական արտադրողի խրախուսենք օրենսդրական դաշտում կամ չգիտեմ այլ քաղաքականություն մշակելու, չգիտեմ։ Շատ շնորհակալություն հարցի համար։ Դուք եթե լսեիք մեր կառավարության նիստը, ես շատ բաց արտահայտեցի կառավարության տնտեսական քաղաքականության կարևոր կետերից մեկը, ամեն կերպ օժանդակել մշակող արդյունաբերության զարգացմանը, և անցած շաբաթ իհարկե հիշում եք, պատմել եմ մեր շատ կարևոր և կարծում ենք բավական խոշորամասշտաբ կստացվի ծրագրի մասին մշակող արդյունաբերության ընկերությունների վարկերի տոկոսադրույքների սարքավորումների ձեռքբերման վարկերի տոկոսադրույքների սուբսիդավորման վերաբերյալ։ Տեսեք, Հայաստանի տնտեսությունը միշտ բաց է եղել Թուրքիայի նկատմամբ, բացի 2021 թվականից։ Այսինքն 2020 թվականին, որից է խոչընդոտ չի եղել թուրքական ապրանքների համար, 2015 թվականին, 10 թվականին, 5 թվականին, այսինքն… Բայց բարեկամական հարաբերությունները նոր հետաքրքրություններ են առաջացնում, նաև հայկական, և նրանք իրականում են երկարաժամկետ քաղաքականություն։ Եթե դու գնաք Փեթակ, ասենք այնտեղի ժողովուրդը, ասենք 10 տարի առաջ էլ բավական գործնական հարաբերություններ ունեցել իրենց թուրք գործերով։ Բայց կապիտալ ձեռք չի բերել։ Որտեղ ես գիտեք, որ թուրքական այսօր չի հրապարակվել որևէ փաստ, որ թուրքը Հայաստանում կապիտալ է ձեռքբերել, եթե հիշում եք ժամանակին։ Դե դուք կարող եք հարցում ուղարկել եւ պարզել, թե այսինքն կա այդպիսի փաստ, որ թուրքերը Հայաստանում կապիտալ են ձեռքբերել։ Այո, իհարկե։ Եվ ի՞նչ կապիտալի մասին։ Միշտ։